ամենաթողության իրավիճակի հեղինակը, Հայաստանը ու Արցախը ավիրած կապիտուլյանտ Նիկոլնա։ Անջատեք հոսափողը։ Կապիտուլյանտ բառն ասել ազգային ժողովում, թե չասել, այս էր նոր խորհրդարանի առաջին նիստերի հիմնական քննարկվող հարցերից մեկը։ Իշխանական խմբակցությունն այս և վարչապետի հասցեին հնչած նմանատիպ այլ բնորոշումներին բուրն էր արձագանքում։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավորին, դրա համար մեկ անգամ արդեն ձայնազրկել էին, իսկ այս անգամ Ալեն Սիմոնյանը որոշեց հեռացնել դահլիճից, ընդդիմության պնդմամբ կանոնակարգը խախտելով։ Տիկին Մկրտչյան, ես հեռացնում եմ ձեզ տվյալ օրվա միջև ավարտը կայանալիք նիստերից, զրկելով այդ ընթացքում դալիճում ներկա լինելու իրավունքից։ Իշխանականները պնդում են, որ բարձաստիճան պաշտոնյայի, այն էլ վարչապետի մասին խոսելիս միայն անունով նրան հիշատակելը, առավել ևս կապիտուլյան, թողատու, դավաճան կամ նմանատիպ այլ եզրույթներ կիրառելը անձնական վիրավորանք է և որ իրենք դա չեն հանդուրժելու։ Եվ համաձայն էլ չեն, որ նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը բնորոշվի որպես կապիտուլյացիա։ Հայաստանը 44-օրյա պատերազմի ավարտին չի հանձնվել, Արցախը չի հանձնվել, անձնատուր չի եղել, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կամ Արցախի պաշտպանության բանակը չեն դադարել գոյություն ունենալուց, չեն հանձնվել թշնամուն։ Կապիտուլյացիա տեղի չի ունեցել, ժողովուրդ ջան։ Տեղի ունեցել պարտություն և այդ պարտության աչքերի մեջ պետք է նայել, պետք է առերեսվել այդ պարտությանը, պետք է առերեսվել այն փաստին, որ մենք ունեցել ենք հսկայական զոհեր մարդկային, տարածքային և այլ։ Բայց սա չի նշանակում, որ մենք պետք է ինքներս նսեմացնենք մեր պետությունը, որտեղ եթե մենք ասում ենք, որ տեղի է ունեցել կապիտուլյացիա, դա նշանակում է, որ Հայաստանը հանձնվել է։ Ընդդիմադիրներն էլ հակադարձում էին պատերազմի ծանր կորուստները, հազարավոր զոհերը, Արցախի մի քանի շրջաններն Ադրբեջանին զիջելը, ինչպես բնորոշել։ Այդքան կապիտուլյացիայի դիմքայլը նեղանում է, այս ելույթից կարծում եմ պետք է նեղանալ, ոնց որ ես ու մեր շատ հայրենակիցներ նեղացել են։ Այս ամբիոնի Անդրանիկ Քոչարյանի խոսքն է, պետք է հասկանալ, որ կատարված այլ կերպ հնարավոր չէ անվանել, պարտվել ենք թե ռազմիդաշտում, թե բարոյապես, թե հոգեպես, ոնց կոչենք սա։ Բայց շարունակում է, ի վերջո պետք է փորձել երկխոսություն սկսել հաղթող կողմի հետ, որքան էլ դա ծանր լինի։ Կապիտուլյացիա է, ինչ է, չգիտեմ անունը, բայց գիտեմ, որ հայրենազրկվում է, հողատվություն է։ Նման բարեր օգտագործելը ոչ թե անձնական պիտակավորում կամ վիրավորանք է, այլ ինչպես ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահ Իշխան Սաղաթելյանն էր հայտարարում քաղաքական գնահատական իշխանության ձախողումներին։ Հավանաբար ձեր շեֆի կողմից ունեք շատ հստակ ցուցում, որպեսզի ազգային ժողովում որոշ արտահայտություններ չհնչեցվեն, ասենք հողատու կամ կապիտուլյանտ բարերը, և հավանաբար դա եղել է ձեր ազգային ժողովի նախագահ ընտրվելու պայմաններից մեկ։ Ասեմ, որ դա քաղաքական գնահատական, դա ազնական վիրավորանք չի, դա քաղաքական գնահատական է ձեր գործունեությանը, ձեր գործունեության արդյունքում մենք հայրենազրկվել ենք, դրա համար մենք ասում ենք հողատու։ Ձեր գործունեության արդյունքում երկիրը տարել է կապիտուլյացիայի, դա քաղաքական գնահատական է, և դուք այս դահլիճում այդ մասին շատ եք լսելու։ Կարծում եմ, մեր բնակցությունը պատասխանել է ձեր որակումների, թե ով է կապիտուլյանտը և ով է հողատուն։ Ի վերջո պատգամավորների նյարդերը տեղի տվեցին ու բանն ընդհուպ ֆիզիկական բախման և անվտանգության աշխատակիցների ազգային դահլիճում խաղաղապահ առաքելություն կատարելուն ասավ։ Ես ներս եմ հրավիրում անվտանգության աշխատակիցներին, խնդրում եմ կարգ ու կանոն հաստատել դահլիճում։ Հանգիստ, դուք հրահրեցիք ես վիճակը, դուք հրահրեցիք ես վիճակը, դուք ինձ մի ասեք, ես ինչ իրավունք ունեմ։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։